Քեզնիցան ու պարգևելով Եվ ինձ մեջ մնացվեցի Պարգևի Պարգև որնի Եվ պարգևի սրբորնի Պարգևի Տերոջն է պատկանում, հալելույա Ահա մենք մեր ուրախ երկերով Իսուս քեզ ենք ողում Քո անունը միշտ հիշելով ցնծում ուրախանով Ահա մենք մեր ուրախ երկերով Իսուս քեզ ենք ողում Քո անունը միշտ հիշելով ցնծում ուրախանով Արդիկ դու քեզ մեզ միացեք եմ անվերին երկենք Մեր անունը հիշելով ասով ուրախին Արդիկ դու քեզ մեզ միացեք եմ ավելին երկենք Նր անունը հիշելով ասով ուրախին Դերտերը միս ցնծում է Իսուսի անունով Ոգու օրդության ներքով ոգու սուրբ երկերով Մեր սրտերը միս ցնծում է Իսուսի անունով Սուրբ ոգու օրդության ներքով ոգու սուրբ երկերով Արդիկ դու քեզ մեզ միացեք եմ անվերին երկենք Նր անունը հիշելով ասով ուրախին Արդիկ դու քեզ մեզ միացեք եմ անվերին երկենք Նր անունը հիշելով ասով ուրախին Պիտի երկենք մենք շարունակ հայր Աստծո առջև Ունենք մենք մի մեծ նպատակ ասով որդում պաշտենք Պիտի երկենք մենք շարունակ հայր Աստծո առջև Ունենք մենք մի մեծ նպատակ ասով որդում պաշտենք Արդիկ դու քեզ մեզ միացեք եմ անվերին երկենք Նր անունը հիշելով ասով ուրախին Արդիկ դու քեզ մեզ միացեք եմ անվերին երկենք Նր անունը հիշելով ասով ուրախին Արդիկ դու քեզ մեզ միացեք եմ անվերին երկենք Նր անունը հիշելով ասով ուրախին Նր անունը հիշելով ասով ուրախին Նր անունը հիշելով ասով ուրախին Այր կսիրենք, քեզ կպաշտենք, երկրպագենք, պարավանենք անուն Դավիթյան Պարավանենք անուն, պարավանենք անուն, պարավանենք անուն Դավիթյան Պարավանենք անունը Պարավանենք անուն, պարավանենք անուն Իսուս կսիրենք, քեզ կպաշտենք, երկրպագենք, պարավանենք անուն Դավիթյան Պարավանենք անուն, պարավանենք անուն, պարավանենք անուն Դավիթյան Պարավանենք անուն,
սրբությանդ սրբոցը մտել եմ քո գարան արյունա եկել եմ ստանալու հոգուտ փոցը եկել եմ լեցվելու քո սիրով մտել եմ սրբությանդ սրբոցը մտել եմ սրբությանդ սրբոցը մտել եմ քո գարան արյունով եկել եմ ստանալու հոգուտ փոցը եկել եմ լեցվելու քո սիրով այ սիրում եմ քեզ խաշում եմ քեզ այ սիրում եմ քեզ խաշում եմ քեզ քո անունը սուրբ է սուրբ է քո անունը սուրբ է սիրտս պատրաստ սիրտս պատրաստ սիրտս պատրաստ ասում եմ քո գարուն սիրտս պատրաստ սիրտս պատրաստ սիրտս պատրաստ ասում եմ քո գարուն մեկ անգամ են ասենք սիրտս պատրաստ սիրտս պատրաստ սիրտս պատրաստ ասում եմ քո գարուն սիրտս պատրաստ սիրտս պատրաստ սիրտս պատրաստ ասում եմ քո գարուն այ սիրում եմ քեզ սիրում եմ քեզ այ սիրում եմ քեզ խաշում եմ քեզ քո անունը սուրբ է քո անունը սուրբ է Երկնային հայր չեմ կարենալ քո սիրով ովքերն հասկանան առանց քեզ իմ կյանքն է ունայն ով կենար արտեր կոչել դարձրել ես ինձ ավակ սիրով ովքերը անհարվակ չես լքի ինձ ով կտարակ քանզի դու իմ այն ես արծած փառքես սուրբերի թագավոր արկաների արկա դու ես միայն երերի Տեր փառքես սուրբերի թագավոր արկաների արկա դու ես միայն տերերի Տեր երկնային հայր չեմ կարենալ քո սիրով ովքերն հասկանան առանց քեզ իմ կյանքն է ունայն ով կտա
Տերոջ փառք եմ տալի, ուրախ եմ այսօրվա համար, որ հայրերի տոնն է, ես կուզեմ հայրերի կապակցությամբ խոսեմ եւ ունենք այդ գեղեցիկ համարն էլ այստեղ ունենք, որ գրել են Առակաց 27-րդ համարը արդար մարդի ընթացքը, որ ուղղությունով է գնում, իր զավակներն են օրհնված են, ինչքան հրաշալի է, այո, որ երբ որ մեկը ճիշտ ուղղության է գնում, իր սերունդն են օրհնված է եւ
դա շատ կարևոր է։ Չեմ ան միշտ եք իմանում հայրերի դերը ինչքան կարևոր է տոնում, ընտանիքում զավակների դաստիարակության համար, կամ հայրերի դիրքը տոնում ինչ է, նրանց պարտականությունը ինչ է, և հոգևորապես ինչ պարտականություն ունեն։ Ուրեմն այսօր այդ ուղղությամբ խոսենք հայրերի պարտականությունը կամ այդ իրանց գոյություն ու ներկայությունը Տերոջ ուրեմն տոնում, որ ունեն Տերոջ կապակցությամբ Աստծո խոսքի ուղղությամբ կնայենք։ Ուզեմ մի մաս Տերոջ խոսքի ուղղությամբ նայենք Սաղմոս 103 ուրեմն 13 համարն ավելի շուտ, բայց ես ափսոսեցին, որ 11-12 համարներ դեզ չկիսվեմ։ Կելի ոտքի կայնենք միասին իարգանք Տերոջ խոսքին լսելու, ասում է ինչպես որ հայրը կգթա որդիներին, այնպես էլ գթած է Տերը իրանից վախեցողների վրա, ստանք հայրական բնության վրա է խոսում, բայց վերևի համարները 11 համարը ասում է այլ որքան որ բարձր է երկինքը երկրից վրա, այնքան զորավոր կամ այնքան բարձր է նրա գութը իրանից վախեցողների վրա։ Տեսեք ինչ հրաշալի խոսք է ասում։ Ասում են այդքան որ երկինքը բարձր է գետնից, ինչքան բարձր է։ 1 մայլ, 50 մայլ, այո, հազարավոր մայլեր ու անթիվ ու անսահման։ Ասում է այնքան որ բարձր է երկինքը երկրի վրա, այնքան էլ զորավոր է նրա գութը իրենից վախեցողների վրա։ Որքան որ արևելքը հեռու է արևմուտքից, այնքան նա հեռացրեց մեզանից մեր հանցանքները։ Այս ամենի մար հալելույայի տեղ ունենք ասելու, Տերոջ փառք տանք, որ Տերը որքան բարի է, որքան ողորմած է եւ իր ամբողջ գործերը ողորմության վրա է։ Եվ ասում է Սաղմոս գրողը, ասում է ինչպես որ հայրը կգթա որդիների վրա, այնպես էլ գթած է Տերը իրանից վախեցողների վրա։ Նախ որ անցնեմ Տերոջ խոսքի մեկնաբանությանը, ասեմ, գիտեք ինչպեսի է դասավորվել հայրական տոնը տոնելու։ Ասում են 19-րդ դարի վերջում մատ անձավորություն էր, մատ մարդ էր, 6 հատ երեխա ուներ, իր կինը մահացավ, ուրեմն ինքը չամուսնացավ եւ այդ երեխաներին շատ նեղությունով մեծացրավ։ Մնաց տարիներ հետո երբ որ սան զավակներ մեծացել էին, իր աղջիկը մատ եկեղեցում էր, ընդդեմ քարոզ կար եւ մայրական տոն այդ օրը տոնում էին։ Ուրեմն այդ աղջիկը մտածավ, որ ես մայր չունեմ, բայց իմ հայրը շատ ազնիվ մեկն է եւ առաջարկավ, որ հայրերի համար էլ մի տոն լինի։ Եվ այդ սկիզբ եղավ, որ հետո հայրերի համար տոն են։ Ուրեմն Ամերիկան, Կանադան տարբեր տեղեր միասին տոնում են եւ ուրիշ երկրներ տարբեր թիվերում, բայց հայրերի տոնը այդպեսի տոնում են։ Հոր դիրքը եւ նմանապես մոր դիրքն էլ կա, իրար կողքի են, կարեւոր են, բայց այսօր մեր խոսքի ուղղությունը հոր մասին է։ Շատ ընտանիքներ, որ առանց հայր զավակները մեծացի, մեծ մասամբ շեղվել են, նմուշ չեն ունեցի իրանց համար եւ շատերը հասել են ծուրը գծի մարդասպանությունների, էթիադի եւ մեծ թիվով մեկերը բանտարկվածներ են ներկայում անցյալում եղել։ Այսինքն հայրերի դիրքը այդքան կարևոր է տոնում։ Մենք ստե Տերոջ խոսքից կարդացինք, որ այս հայրը ճիշտ մեկ երբով, երբ որ հայրերը բարի են, ճիշտ Աստծո նմուշն են, Աստծո բարությունն են ներկայացում, Սաղմոս գրողը այդպես ասում, մարմնապես հայրերը կատարյալ չեն, անխնամեն թերություններ ունեն, բայց միայն մեկ հայրը, երկնային հայրն է, որ անբիծ ու անարատ ու կատարյալ է։ Հիմա տեում Դավիթը գեղեցիկ խոսք է ասում է այդ երկնային հայրը իր ողորմությունը այդքան շատ է, այդքան որ երկինքը գետնից բարձր է, իր ողորմությունը այդքան շատ է, այդքան մեծ է, նրա գութը, նրա լավությունը, նրա բարությունը եւ աննկարագրելի է։ Եվ այդ Տերը իր բարությունով, ասում մեր մեղքերը, այդքան որ արևելք արևմուտքի ձեռու է, մեզանից ձեռացրել է։ Ինչքան օրհնյալ Տեր է եւ ինչքան տեղ ունի, որ մարդիկ գնահատեն, Տերոջը փառաբանեն, օրհներքեն եւ շարունակություն ասում է ամեն հայր իր զավակների դիմաց սերով ու քաղցր
եւ գթարատ է։ Այսինքն հայրը անտեպ իր զավակներին միշտ բարի է, միշտ սերով ուզում։ Մայրն էլ նույնն է, չէ՞։ Շատ ժամանակ մա դորնմոր մոտ գնա իր երեխային հակառակը խոսա։ Բացասականություն երեխայի մասին այտնի։ Ինչ կանեն, կարդարացնեն, կծածկեն, կպաճառաբանեն, դժվար ընդունեն։ Հեր, որտեղ սերը ծածկում է, սերը բագասությունները անտեսում է, սերը մեղքերը ծածկում է։ Արակած գրքում ասում է, սերի շատությունը մեղքերը ծածկում է։ Հայրը մայրը այդպեսի հանդեպ իր զավակներին այդպեսի են։ Նրա թերությունը պատճառաբանում է, արդարացնում է, աշխատում է պայմանների, վիճակների վերացնելով այդ ձևով իր զավակին արդարացնե։ Հեր, որտեղ իսկապես նրան սիրում է եւ ուզում է մեկ ձևի նրանից պաշտպանած ելնի։ Հիմա մեծ հայրերի գործը նետի է, որ տոնում իրանց զավակներին պաշտպանում են։ Եվ զավակները ճիշտ կարծես հենվում են հորը եւ այդպեսով կարողանում են ավելի իրանց ոգևորապես ճարեն։ Եվ ընդհանրապես են տուներում, որ հայր չկա, կարծես զավակը հենարան չունի եւ պատաշ ժամանակ զգացումով մոլորվում է եւ այդ ձևով լուրջ դժվարությունների են հայտնում։ Մի հատ կարևորագույն ուղղություն որ կա, հայրը պատասխանատու է ընտանիքին եւ տանը։ Տեսեք, Սուրբ Գիրքը ինչ ասում է Աթամ ու Եվան Եդեն պարտեզում էին։ Ով է ծառից կերավ, առաջով կերավ, սիրելի քույրերը։ Ով մեղադրվավ, սիրելի Աթամը։ Եվ հետո Աթամն ինքն կերավ մասնակցեց։ Ինչու ամայր Աստված է տան, մարդիկ սխալ էր անում, Աստված չգիտեր ով էր սկսել, գիտեր, բայց պատասխանատուն Աթամն էր։ Ընտանիքում մարդը ղեկավարը եւ պատասխանատու է։ Կինը տունի ղեկավարն է, խոհանոցի ղեկավարն է, տունի կարգի ղեկավարն է, բայց ընտանիքի ղեկավարը հայրն է։ Ընդհանրապես Աստված ինչ ասում։ Ասում է ես եմ Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստված, Հակոբի Աստված, բայց կիներն ինչ եղան։ Այդ կիներն օգնական է։ Դրա համար Տերոջ խոսքը ասում է ինչ Աստվածով ես եմ Աբրահամի Աստվածը, Հակոբի Աստված, չասավ ես եմ Սարայի Աստված, Աստված Սարայի հետ էլ ուխտ ուներ։ Աբրահամի հետ ուխտ կողպավ նրանուն փոխավ սարքավ Աբրահամ, Սարայի հետ ուխտ կողպավ նրանուն դրավ Սարա։ Այդ Եհովայի հն անուններով խառնելով այդպեսի Սարայի հետ ուխտ կողպավ, բայց դերևս ասում է ես Աբրահամի Աստվածն եմ, Իսահակի Աստվածն եմ, Հակոբի Աստվածն եմ։ Չի ասում ես Սարայի Աստվածն եմ, Ռեբեկայի Աստվածն եմ, Ռաքելի Աստվածն եմ։ Կիների անունից չի անուն տանում, հեր, որտեվ նրանք պատասխանատու են Աստծո ներկայությանը։ Եվ այդ ձևով հայրը ուղղակիորեն պատասխանատու է։ Երբ որ մենք նայենք Աստծո խոսքին, տարբեր տեղեր կտեսնենք, որ հայրն է, որ այդ ուղղությունը տալիս է։ Եվ ես կարող եմ պարզորեն շատ ընտանիքներում տեսնեմ, որ եթե մի հայր ճիշտ ուղղության է, նվիրված է, աստվածավախ է, իր զավակներն էլ նույնն են։ Դուք կարող եք շատ ընտանիքներում տեսնեք, հայրը անաստված ելնի, շատ բացառիկ է իր երեխան այդպես չելնի։ Նույն հոր կոպին է, հոր նման է մտածում, որտեղ նմուշն է եղել։ Այդ մեկնաբանություններն է լսել, հենց աչք է բացիր աշխարհը այդ է եղել։ Եվ մեծ մասամբ անաստված հայրում այրերը անաստված զավակներ ունեն, բայց աստվածավախ մարդիկ աստվածավախ զավակներ ունեն։ Եվ իսկապես այն ընտանիքները, տեսեք ինչքան վատ է։ Տերոջ խոսքը ինչ ասում, ասում հայրերի մեղքը միջով 4 սերունդ ինչ է շարունակվի եւ կպատժվի մեկ երբով։ Այսինքն երբ որ հայրը մեղանչում է նույնը որդին է կրկնում, նույնը մյուս զավակները սերունդասերունդ առաջ են գնում։ Միջև ասում մետեղ որ Աստծո պատիժին են հասնում, Աստծո դատաստանին են հասնում։ Չի ասում Աստված հոր մեղքի պատճառով զավակին կդատա, մեկնաբանությունը տենցի չի։ Այսինքն ասում է, որտեվ հայրը ծուռ է, զավակն էլ ծուռություն սովորում է, նրա կոպին անում։ Եվ ասում է, այդպեսով շարունակում է վերջապես հասնում մետեղ որ դատաստանի են հանդիպա։ Բայց դրա կողքին կա Աստված արդարներին սիրում է եւ իրանց զավակներին օրհնում է։ Եվ դրա համար արդարների սերունդը օրհնված է։
օշնված էին ինչով, հավատքով, հավիտենականությունով, աստվածավախությունով։ Հիսուսը ասում է, ես եմ ճանապարհ, ես եմ ճշմարտություն, ես եմ կյանք, եւ դուք գիտեք որտեղ եմ եթում, եւ ճանապարհը գիտեք եւ որը ճանաչում եք։ Եկեղեցին գիտե, ճանապարհը գիտե։ Ճանապարհը Հիսուսն է, ճշմարտությունը Հիսուսն է, երբ որ Հիսուսին մեկն հավատում է, նվիրում է նրան, նա հավիտենականություն ունի։ Եվ մենք այդ գիտենք։ Ուրեմն մեծ հայր, որ ճշմարտություն ունի, փոխանցում է իր զավակներին։ Նրանք ինքը ճանապարհը գիտե, նրանց էլ տալիս է եւ նրանք էլ մյուս սերունդին եւ սերունդ օշնված են, դրանից մեծ օշնություն հայրերի մեծ օշնությունը, որ փոխանցում է մյուս սերունդին, փողը ժառանգությունը չի, այդ մի մասն է, փոքր մասն է։ Բարձրագույն օշնություն, որ փոխանցում է հավատք է, որտեղ հավատքը նրանց հավիտենականություն կտա, որտեղ հավատքը նրանց դեպի փրկություն կառաջնորդի, որտեղ հավատքը նրանց խոհեմություն ու իմաստություն կտա։ Եվ այդ է որ շատ ժամանակ հայրերի պարտականությունը լուրջ է։ Այսինքն պատաժան մենք այդ պարտականություն պետք կարող է թեթև բռնենք, անտեպ մեր զավակներին, մեր թոռներին, մեր շրջակայքին, բայց ոչ ձեր տպավորությունը, ձեր ազդեցությունը կարող է սերունդից սերունդ շարունակվի եւ այն ժամանակ որ դուք երկինք գնաք, դերևս այդ տպավորությունը մնա եւ ձեր մարդկանց համար օշություն ու ձեր սերունդի ներսը տպավորիչ առաջ գնա։ Ուրեմն շատ կարեւոր է։ Այն անգամ սիրելի Փաթրիկը քարոզում էր, ես մատ վերհիշեցրամ, որ հավիտենականությունը ինչքան ժամանակ է։ 1000 տարի է, 100,000 տարի է, 1 միլիարդ տարի է, 1000 միլիարդ տարի է, ինչքան է, անվերջ է։ Ուրեմն դու մի հատ գործ ես անում, որ արդյունքը հասնում է հավիտենականության, այդ գործը շատ կարևոր ու շատ օրհնյալ է։ Եվ դրա համար պետք է այդ գործը հավատքի գործն ու կյանքը պետք է շատ լուրջ բռնես եւ թեթև ու հասարակ չանցնես։ Մի մտածի մի հատ գալիս ես եկեղեցի ու հենց այդ ամբողջը, ոչ։ Դու պատասխանատվություն ունես, հոգևոր ապրես, ճիշտ նմուշ ելնես, բարի նմուշ ելնես եւ երեխաների դեպ կրթես ու դաստիարակես ու քաջալերես նույն ուղղությամբ գնան։ Դու պետք է այդ հավատքի սերմը ցանես, որ մնայուն ելնի, որ երկինք ես հետում տեսնես սերունդները իրար հետևի գալիս են դե քո մոտ։ Տեր իր ողորմությունով հանգարցակի մեկից մետեղից ընտրում է եւ մեր սերունդի ու մեր կողքիների հարազատների համար փրկության եւ օշնության միջոց է դարձնում։ Բայց նույնը ալիք պետք է առնի իր ժամանակաշրջանում եւ հետո սերունդասերունդ մյուսների համար օշնություն ելնելը։ Ուրեմն մեր հավատքի կյանքը շատ սիրելիս լուրջ է։ Քո համար կարելի է մատ եկեղեցի գալա, լավ չգիտես ինչ անցնում, բայց Աստծո տեսակետով քո ամեն օրերը կարևոր են։ Ես այն անգամ ես նյութը մեր փոքր խոսեցին, որ երբ որ մատ թագաժարանք, ուղղակիորեն երբ որ փոքր է 1-2 տարեկանը չգիտե ինքնով է, իր արժեքը չգիտե, իրան ուրիշ երեխաների չափին է տեսնում։ Բայց երբ որ աճում է, մեծանում է, կամաց իրան ճարում է, հասկանում է, ես տարբեր եմ ուրիշներից։ Հիմա մենք երբ որ հոգևորապես աչքներս լուսավորվում է, աճում ենք ու Աստծո խոսքի ճշմարտություններից լավ տեղյականում ենք, հավատում ենք, իմանում ենք, որ մեր կյանքը տարբեր է, մենք տարբեր ենք ուրիշներից։ Մենք Աստծո զավակներ ենք, մենք հավիտենական կոչում ունենք, մենք գիտենք ճանապարհը, գիտենք ճշմարտությունը, գիտենք կյանքը, ճշմարտությունը մեր անձ է, մեր հոգի է, դա էլ Հիսուս Քրիստոսն է։ Ճանապարհն էլ այո, ամեն։ Ճանապարհն էլ Տերն է։ Մենք գիտենք, Հիսուսին իմանում ենք, իր խոսքը գիտենք։ Եվ կարևորագույն պատասխանատվություն ունենք, դա ոչ թե գիտեցած պահենք մեզ համար, Տերոջ խոսքը ինչ ասում։ Ասում երբ որ Տերը համբարձվավ երկինք, եկեղեցուն պարտականություն տվավ, եւ այդ պարտականությունը իմը քոնը տա։ Մենք զանց անենք, աշկատողանք անենք, անտարբեր անցնենք, դերևս պարտականություն մնում է պարտականություն եւ մենք պատասխանատու ենք։ Որ այդքան Տերոջ խոսքը ամեն արարածի ասենք, մեր հարազատներին, մեր բարեկամներին, տարբեր ձև ու կերպով կիսվենք նրանց հետ, նրանց քաջալերենք, եկեք եկեղեցի, Աստծո խոսքը լսեք, նվիրվեք, ապաշխարեք, դարձի եկեք, մեղքերի թողություն առեք, որովհետև չգիտեք վաղը ինչ կլինի։
Ժողովող գրքում ասում է մահը հանգարցակի անժամանակ գալիս է։ Այսինքն չի ասում ֆլան ազնվորություն, պատրաստվի ան գործերը դասավորի, ինչ որ կտակ ես անում կտակներ տարա, փողերը, պարտքերը, հաշիվներ տարա, մեկ շաբաթից դու կերտաս։ Բացառիկ է հիվանդություններ երբեմն որոշներին կարելի է լուր տան։ Բայց մեծ մասամբ հանգարցակի անձնավորությունը կոչ է ստանում ժամ վերջացավ։ Էլ գործ ունես, ծրագիր ունես, հարսանիք ունես, երեխա ունես ամուսնացնելու, պարտքեր ունես տալու, մեղքեր ունես խոստովանելու, էլ ժամ չկա, քանի որ հիմա կաս դու ամեն օր up to date, պատրաստ, նվիրված այդ հոգեբանությունով ապրի։ Եվ ամենակարևորագույնը ապրի Աստծո կամքի համաձայն, Աստծո արքայությունը ծառայի, եւ իմացի, որ երբ որ ժամը փակվեց, ամեն ինչ վերջացել է։ Էլ փողը դու, կյանքը դու, գործը դու, ունեցված դու խնդիրներ, որևէ օգնություն քեզ չեն տա։ Բայց քո հավատքը դու նվիրումդ քեզի կտա հավիտենականություն եւ հավիտենական ճոխությունը կտա։ Պողոսն ասում է, որ դուք Աստծո արքայությունը ճոխությունով ներս կմտնեք։ Այսինքն հաղթությունով, ուրախությունով, հաջողությունով եւ մեծ ասած արդյունքով երկինք կերտակ։ Ոչ թե կրակից դուրս վերված մատ փայտը, որ վառվելու վրայա կիսավառ այդպեսի կացությունով։ Դրա համար կարևոր է սիրելիներ, որ մենք այդ նվիրումը ունենանք եւ մեր հոգեվոր կյանքը լուրջ բռնենք։ Մատ դժվար խոսք ասեմ քեզ։ Մատ նայի ապակայի քանի տարեկան ես։ Կարծես չէ ինչքան ժամանակ կապրես, ինչքան ժամ ունես։ Մատ նայես ես օրեր տարագնացնում է։ Չեմ անում, մենք 30 տարի հավաքված ենք ստեղ, ինձ ստեղ կտեսնեք, իշխանները ստեղ ելնեք, կամ կարելի է մեր զավակները ստեղ նստատել են։ Ուրեմն այդքան շատ երկար ստեղ յուր չենք, իրականությունը թե չէ։ Հիմա որոշներում ասենք 50, 80, բայց ոմանց համար կարելի շատ կարճ էլի, չգիտենք միջև երբ Տերը մեզ կյանք տալի։ Բայց ինչքան կարևոր է, որ մեր առաջնաերթ նվիրումը Աստծո արքայությունը լինի։ Դրա համար, եթե մենք նվիրված ենք Աստծո արքայությանը, մենք երջանիկ ենք։ Եվ դրա համար աշխատում ենք լավագույն անենք Աստծո փառքի համար եւ մեր օրերը, քանի որ Տերը կյանքատվե գնահատենք, ծառայենք իրան լավագույն ձևով։ Նվիրվենք իրեն, իր խոսքը վկայենք, իր կամքի համաձայն ապրենք եւ մենք հաղթականներ ենք։ Ամեն սետացող ենք, ոչ ոք մնացող չի։ Բայց երբ որ հասնում ենք այնտեղ աչք ենք կողպում, մյուս կողմը աչք ենք բացում, Տերոջ փառավոր ներկայությունը արդեն երջանկությունով բռնված ենք, որ մեր լավագույնը մեր Տերոջ համար արեցինք։ Անթերի չենք լինի, պակաս չենք լինի, բայց սիրով արել ենք ինչ որ կարողացել ենք անենք եւ հետիք Տերոջ որ ինչքան պետք է թանկարժեք լինի ու փառավոր։ Ուրեմն սիրելիներ, տեսնում ենք, որ խոսում հոր սերի մասին, բայց մեր պարտքը ամեն մեկիս պատասխանատվությունը մեծ է, հայրերի պատասխանատվությունը էլ մեծ է եւ նրանք այդ պատասխանատվությունն ունեն, որ լավագույն նմուշն ելնեն ու առաջնորդող ելնեն ընտանիքին, Աստծո կամքի ներսը։ Գիտեք, Տեր Հիսուսը, երբ որ խոսում էր հոր մասին, ասում էր իմ հայրը եւ ձեր հայրը։ Այսինքն Հիսուսի կապը հայր Աստծո հետ շատ տարբեր էր։ Հարազատ էր, մտերիմ էր, նվիրված էր։ Եվ ինքը քաջարում էր, որ մենք ել հոր հետ հայր Աստծո հետ այդ կապն ունենանք։ Եվ այնի կատարյալ հոր նմուշն է։ Գիտեք, Տեր Հիսուսը երբեք հորը չէր աննազանդում։ Սուրբ երորդության ներսը Հիսուսի մատ հատկություններից սա է, որ միշտ հնազանդ է հորը։ Ասում է, ես եկել եմ Աստծո կամքը կատարելու։ Իմ առօրյա պարտականություն սա է, որ հայր Աստծո կամքը կատարեմ։ Այդ կամքը կատարել իր ամբողջ կյանքն էր։ Եվ այդ որ երբ որ փորձվում էր, անապատում փորձվում էր, Հիսուս Տերը սատանայից չէր կարող պարտվել։ Ինչու՞, որտեղ նա աստվածային բնություն ուներ։ Բայց փորձություն իր համար ճշմարիտ էր, ճիշտ էր։ Այդ տնշումը, այդ ասած ծանրությունը կրում էր։ Ճիշտ կարծես մատ պողպատ,
ուժ որ գալիս է, այդ ուժը ճիշտ է, բայց այդ պողպատն այնքան պինդա, որ չի ծալվում, չի կոտրվում։ Հիմա Տեր Հիսուսը ճնշումները կրում էր, բայց չէր ծալվում, որտեղ աստվածային բնություն ուներ։ Ցավը տեսնում էր, ցավը շոշափում էր, իրանում խաչի վրա ճնշվում էր, բայց չէր կոտրվում, որտեղ նա աստվածային բնություն ուներ, նրա համբերությունը անսահման ու մեծ ու փառավոր, հետո որ խաչի վրա այդ ամեն ճնշումներն ընդունում էր։ Եվ մարմնապես հանձնվեց մահին, բայց նա հոգեպես հաղթական էր եւ ասավեց իմ մարմինը թողնում եմ եւ կրկին վեր կառնեմ նրան։ Եվ այդ ձևով նա այդ օրհնյալ ու փառավոր Տերն է, որ հոր հետ մի հատուկ կապ ուներ։ Եվ մենք էլ կանչված ենք, որ Հայր Աստծո հետ այդ օրհնյալ կապն ունենանք։ Մենք թող ուրիշ համար էլ նայենք, ելնի մատ առաջ գնանք, մատ ուրիշ համար էլ վերենք։ Ուրեմն ես Աբրահամի մասին եմ խոսում, ասում եմ, որովհետև ես ճանաչեցի նրան, որ իր որդկանց եւ իրանից հետո իր տանը կպատվիրե եւ նրանք Եհովայի ճանապարհը կպահեն արդարություն եւ իրավունք անելու համար, որպեսզի Եհովան Աբրահամի վրա բերե ինչ որ ասել է նրան։ Աբրահամը մեկն էր, որ հավատքով նվիրված Աստծուն մեկն էր, եւ Աստված իր մասին ասում է Աբրահամին ճանաչում եմ, որ իրանից հետո իր սերունդին, իր ամբողջ ընտանիքին կպատվիրե, որ իմ պատվիրանքները պահեն ու հնազանդ լինեն։ Այսինքն Աբրահամը տեղ ղեկավար էր, Աբրահամը առաջնորդ էր եւ իր ընտանիքին հոգեվոր եւ աստվածավախ էր կրթե ու ներշնչե ու դաստիարակե։ Եվ հետո տեսնում ենք, որ իր զավակը Իսահակը հավատքով նվիրված Աստծուն է, նույն հոր հավատքն ունե։ Եվ այդ ձևով այդ հայրը, այդ հոգևոր ղեկավարիչն է։ Եվ Աստված Աբրահամի մասին ասում է, ես իմանում եմ, որ նա իր ընտանիքին այդ ուղղությամբ կառաջնորդե, ինքը հավատքի մարդ է եւ այդ հավատքը նրա սերունդից կշարունակվի եւ ես կօրհնեմ նրան։ Հենց այդպես եղավ Իսահակը, հետո իր թոռը Հակոբը եւ սերունդասերունդ մինչեւ Իսրայել ազգին այդպեսով այդ օրհնությունն ու այդ բարիքը ասա։ Մենք երբ որ նայում ենք Աստծո խոսքին, Հոբ երանելին կա։ Հոբ երանելին ինչ էր անում։ Ասում զավակները հավաքվում էին, ամեն անգամ այդ իրանց որ մատաղ էր անում, ասում չելնի հանգ արձակի Աստծուն թողածելն էին։ Հայտնի է, որ դա շատ Աբրահամից առաջվա ժամանակաշրջանի սովորություններն էր։ Հոբը անընդհատ իր զավակների համար զոհ մատուցելով բարեխոսություն էր անում, որ չելնի հանգարցակի Աստծո ձեռացած ելնեն։ Եվ ինչքան կարևոր է, որ այդպեսի ընտանիքի համար բարեխոսում էր, նրանց համար հոգս էր տանում եւ նրանց հոգեվոր բարելավման համար լավագույնը մտածում էր ու այդպեսով քայլ էր վերցնում։ Մեսու 24:15-ը Ըտում Հեսուն, երբ որ Քանան երկիրը գրավեց, ուրեմն ժողովրդին ասավ դուք ընտրեք ձեզ համար։ Քանանացիների Աստծուն եք պաշտում, քանանացիների կուրքերին եք պաշտում, կամ Եհովա Աստծուն։ Ասում է, բայց ես եւ իմ տունը Եհովային ենք պաշտելու։ Ես եւ իմ տունը Եհովային ենք պաշտելու։ Դա ինչքան հրաշալի էր, որ Հեսուն որպեսի մատ առաջնորդ ինքը զորապետ էր, բայց նույն պահին իր ընտանիքի մասին այդ խոսքն ասում է, ես իմ տունը Եհովային ենք պաշտում։ Մի ժամանակով մենք կարելի է եկեղեցու տարածության ելնենք, կամ որևէ պատասխանատվություն ունենանք։ Մեր պատասխանատվությունը չի նշանակում, որ տունի ղեկավարությունից հեռու մնանք։ Մեր պատասխանատվությունը ինչ որ ուզում է ելնի, տունում դերևս հայր ենք եւ հայրական պարտականություն ենք եւ պետք է մեր ընտանիքը հոգեվորապես ճիշտ առաջնորդենք ու ղեկավարենք։ Եվ դրա համար Հեսուն այդպեսի էր, մատ զորապետ էր, երկրում լուրջ կառավարության դեր ուներ, բայց իր ընտանիքից հեռու չէր մնում։ Բայց դժբախտաբար Իլին, որ քահանա էր, նույն կացության չէր, շեղվել էր, իր զավակները սխալներ էին անում, նրան չէր հանդիմանում, նրան չէր խրատում, նրան զգույշ չէր, անփույթ էր։ Հետևանքը ինչ եղավ։ Իր զավակները մեռան, իր համար էր պատուհասը վտանգ եկավ։ Բայց երբ որ նայես Հեսուին, Հեսուն գլուխը բարձր, ասում է ես եւ իմ ընտանիքը, ես եւ իմ զավակները Տերոջն ենք պաշտելու։ Ուրեմն այդտեղ մեր հայրական դիրքն ու ուղղությունն է ցույց տալի, որ մենք ինչպես պետք է կայնենք Տերոջ ներկայությանը եւ ճիշտ ուղղությունը
փոխանցելով մեր ընտանիքին այդ ձևով կարողանանք բարի նմուշ ելնենք։ Գիտեք, հայրերի խոսքը զավակների կապակցությամբ հայրեր ուզում են լավ լսեք բա։ Ամեն ժամանակ հայրերի խոսքը կարող է զավակներին կոտրի, կարող է զավակներին կառուցի։ Ուրեմն կարևոր է, որքան կարևոր է, որ դու քո զավակների հետ ինչպես ես վարվում, ինչպես ես խոսում, որտեղ քո խոսքը ազդեցիկ է։ Եվ այդ ձևով դու այդ նմուշը պետք է լինես, որ երբ որ ծառայում ես, այո, սերունդասերունդ այդ տպավորությունը կմնա։ Մի ժամանակ հայրերը խոսքեր են խոսում, բայց կարելի է այդ խոսքերը ժամանակի ընթացքում զավակները մոռանան, բայց հոր քարակտերը, հոր հավատքը, հոր հանձնումը չեն կարող մոռանալ։ Եվ այդ միշտ զավակների հետ առաջ կերտա եւ անգլերենում ասում է carrying, այդ բանը կկրեն իրանց հետ, որ այդ հավատքի փոխանցումն է եւ այդ քարակտերն է, որ իրանց համար մնայուն կլինի։ Եվ այդ ձևով Տերոջ խոսքը, որ մենք նայում ենք, կան մեկերը, որ ճիշտ ուղղություն չեն եղել։ Ահազ մեկը թագավոր էր, ամբողջ Իսրայել ազգին շեղավ գրապաշտությանը, բայց հակառակ երբ որ իր զավակը Հեզեկիեն եկավ, այնի հոր վարկը թողավ, ինքը եկավ նվիրված ճշմարտությանը եւ Իսրայելի համար մեծ օրհնություն ու մեծ հաղթություններ շահեց։ Այդ որ մենք մեր դիրքում ինչ որ ունենք, մենք պետք է ճիշտ լինենք եւ Աստծուն փառավորենք։ Տեսեք, մի հատ բան էլ 10 պատվիրանքում 10 պատվիրանքից ասեմ։ Գիտեք 10 պատվիրանքներն ինչպես ասկսում է Աստված Մովսեսին տվավ, առաջ ասավ, որ երբեք կուրք մի պաշտի։ Երկրորդը ոչ մի դեմք Աստծո նման մի սարքի ուրան պաշտես։ Երրորդ հրամանն է, երբ որ շաբաթ օրը հարկի։ Կարծում եք չորրորդ հրամանն ինչ էր։ Հոր ու մորը հարկի, որ երկար կյանք կունենաս, այսինքն երթականություն էր գալի։ Առաջ Աստված շաբաթ օրը, հետո հորնմոր դարկի, հետո մի գողանա, մի սպանի եւ ուրիշ օրեք, նրանք 5-րդական, 6-րդականին։ Այսինքն հորնմորը դարկի մատ կարևորագույն հրամաններից էր։ Ինչի համար Աստված է ասում։ Ասում էր սիրելիս, դու որ հայր ու մայր ես, որ քեզ ստեղծել են, դու չես տեսնում ու չես գնահատում, ես որ ստեղծող Աստվածը, որ ամեն ինչ ստեղծել եմ, ինձ ինչպես կհարկես։ Բայց երբ որ սովորես հորնմորդ հարկես, իհարկե որ կսովորես ինձ էլ որ ստեղծիչ Տերեմ ինձի հարկես։ Ուրեմն ինչքան կարևոր է, այդտեղ մատ խոստում էլ կա։ Ասում է, եթե դու հորդ ու մորդ հարկես, երկար կյանք կունենաս։ Ինչքան հրաշալի է, ուզում ես երկար ապրես, նրանք որ արդեն հասնում են 90-ից վերև, 80-ից վերև, հայտնի այդպեսի հորնմոր հարկել են մատ օրհնությունների սիգնալը տեկա։ Եվ այդ օրհնությունը, որ մենք մեր ընտանիքին հորնմորը կարևորություն ենք տվի հարկել ենք եւ այդ օրհնությունը մեզ համար կա։ Ժապոնացիք երկար են ապրում եւ որոշները այսպես են բացադրել, որ իրանց ուտելիքները հատուկ է եղել, ըտրանց պատճառով է։ Եթե ասում եմ հոգևոր եղբայր Անդրու Ոմակը իր մեկնաբանությունն է սա էլի, որ ժապոնացի հարգանքով մարդիկ են եւ իրանց ծնողներին հարգում են ու պատվում են։ Էդիկ մատ արդյունքներից ավիրած կյանքում գալիս։ Ամի բան որ մեծ մասամբ բժիշկները եւ ուրիշները չեն կարողանում տեսնել։ Իրականությունը սա է, այո, Տերոջ խոսքը այդ ասում, հարգի հորդ եւ մորդ եւ դու երկար կապրես։ Ուրեմն ինչքան կարեւոր է։ Մենք պարտականություն ունենք դեպի մեր հայրերին, նրանց գնահատենք, արժեքավորենք, բայց հայրերն էլ պարտականություն ունեն, որ ընտանիքին ճիշտ ղեկավարեն եւ իմանան իրաց խոսքը, իրաց քարակտերը, իրաց տպավորությունը կարող է սերունդասերուն մնա։ Եվ ինչքան կարեւոր է երկու կողմանը։ Զավակները հորնմորն են հարգում եւ հայրն է իր պարտականությունը անտեր իր զավակներին